Սեզոնիս բոլ շապած նավթոպիս բազրիս շեջամեպաս գիկմոս լևանի, ռոգորի գոսակարտուլոս հետույս որիթաս թրամետից էլի դա որիթաս խրամետից գանունելի պերիոդի, ամգիտ խույթման ռամդենի մե ռեսպոտենցած միմարթա, միմարթե� Հումցա շուակուր աշիմ նախետ համդենի մե դոլարիանի վարդրա, մագրամ իսկողով շիտի դղիս ծինանդել նիշնուլց միուախլոդը։ Շեսվամսատ դղես նիյույորկշի էրթի վարելին ավտոբիս պասի որմոցտա թոտխմետ նախևարի Սլևոնդելից էլի նավթոպ կոմպանիապիստուս մոմգեբիանի, նամդուլատ արգոպիլար ասաց վերի ուտխիտ մոմխումարեբ լեպզետումցա լարիս կուրսիս գադամքիտ է սարգեբելի սակատոլոս նակլեպա չեխո, մագրամ ամազետ ինարչուն է բեն պաստա, որիկ վիրատ իտքմիս իդենտուրը հիրեբուլեմի թիկիտեպա բենզինի սակարտոլոշի։ Ամժամատ պրեմնումիս դա ռեգուլարիս դեպի սացովի շեզնը խոլզ է իյապատ կլավ լուկոլշի շեգզլիատ, ռոգործ գրապիկզի Որյատոս թրամետից էլի գանսակ ուտրեպիտ մձիեմ է իղով մարդույս ռատգան բազարզ է պասևի սակզրումբլը չեմ ծիրդա, դա իկլով մարջիամած, դումցա որյատոս խրամեծելս պասևի զեվից ավիտադա դղսուկ է թամամը չեգուզիլ